Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համաձայն համակարգչում, համակարգչային համակարգում, ցանցում կամ մեքենայական գրիչների վրա պահվող տեղեկատվությունը առանց թույլ տվության պատճենահանելը կամ այլ կերպ դրան ապօրինի տիրանալը կամ համակարգչային կապի միջոցների օգտագործման հաղորդվող տեղեկատվություն որսալը պատժվում են տուգանքով նվազագույն աշխատավարձի 200 հրապատիկից 400 հրապատիկի չափով, այսինքն 200 000 դրամից 400 000 դրամի չափով, կամ կալանքով առավելագույնը 2 ամիս ժամկետով կամ ազատազրկվում առավելագույնը 2 տարի ժամկետով։ Ինչպես տեղեկատվությունը հանձնելուն հարկադրել է անձի կամ նրա մերձավորի մասին տեղեկություններ հրապարակելու, ինչպես նաև այնպիսի տեղեկություններ հրապարակելու սպառնալիքով, որոնք տուժողը ցանկանում է գաղտնի պահել, կամ անձի կամ նրա մերձավորի նկատմամբ բռնություն գործադրելու սպառնալիքով, կամ անձի, նրա մերձավորի կամ այն անձած գույքը ոչնչացնելու կամ վնասելու սպառնալիքով, որոնց տնօրինության կամ պաշտպանության տակ են գտնվում այդ տեղեկությունները, պատժվում է տուգանքով նվազագույն աշխատավարձի 400 հրապատիկից 800 հրապատիկի չափով, այսինքն 400 000-ից 800 000 դրամի չափով, կամ կալանքով 1-3 ամիս ժամկետով, կամ ազատազրկմամբ 2-ից 5 տարի ժամկետով։ Նրանց արարքները, որոնք զուգորդվել են անձի կամ նրա մերձավորի նկատմամբ բռնության գործադրմամբ, կատարվել են մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ, տուժողին պատճառել են զգալի վնաս, կատարվել են առանձնակի արժեք ունեցող տեղեկատվություն ստանալու նպատակով, պատժվում են ազատազրկմամբ 4-ից 10 տարի ժամկետով։ Շատ արարքները, որոնք կատարվել են կազմակերպված խմբի կողմից, զուգորդվել են առողջության անզգուշությամբ ծանր վնաս պատճառելով կամ առաջացրել են այլ ծանր հետևանքներ, պատժվում են ազատազրկմամբ 6-ից 12 տարի ժամկետով։